Ես կամ կան, նեք որ խնդրեմ։ Մեր շատ կան, նեք։ Մի րոպե։ Դուք էլ կանի որտեղ։ Բարի։ Պարոն Արուշանյան, մի քիչ առաջ քնչական կոմիտեն ծառայող հանրանքի առաջադել նաև Ապոլինի հավաքներով եւ հիշում եք այն հոդվածները, որ ասում եք քնչական։ Բարգելիներս, պաշտոնապես ասեմ, Արուշանյանին արեսպահը որպես մեղադրյալ ներգրավելու որոշումը մեզ չի տրված, հետեւաբար մեղադրանք առաջադրված չի։ Նոր մենք էլ տեղեկացանք, որ որպես մեղադրյալ ներգրավելու մասին որոշում են կայացրել և ինձ հանձնեցին ծանուցագիր այսօր 19:40, որպեսզի ներկայանամ քնչական կոմիտե, որպեսզի Արուշանյանին մեղադրանք առաջադրեն։ Բայց ոնց եք դուք տեսնում, առավոտվանից մինչև հիմա ժամը 18:30-ը մենք դատարանի բակում էինք, ոչ հաց ուտելու, ոչ ջուր խմելու ժամանակ հնարավորություն չունենք, ընդամենը դուրս գալուց մի ժամ հետո ծանոցում են, որ ներկայանանք։ Հնարավոր է արդյոք հիմա ներկայանալ։ Ոչ, ես չեմ ներկայանալու, որովհետև ծանուցագրի մեջ չստակ գրեցի, որ հանդիսանում եմ նաև երրորդ խմբի հաշմանդամ և ես հաց ուտելու և ջուր խմելու իրավունք ունեմ նաև, վաղը ծանուցեք կգանք։ Եվ բացի ինձանից Արուշանյանը նաև այլ պաշտպաններ ունի, որոշ չէ ծանուցել։ Ես բայի դրությամբ։ Պարոն քաղաքապետ, այս ամենը ինչ որ տեղի ունեցավ, ինչպես եք բնորոշում, ինչ կարող եք ասել նաև այն հոդվածների, որոնք ձեզ են վերագրվում, Ապոլինի հավաքի կազմակերպում, այնտեղ ինքնիրավցություն, պաշտոնական լիազորություն և այլն։ Քաղաքական հետապնդում են, եթե երկու բառով մնդարեմ, լավ կոնկրետ է դա։ Ինչ եք շարունակելու անել, ինչ որ մինչև հիմա շարունակել եմ։ Ձեր կոչից հետո ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանը չկարողացավ մուտք գործել Գորիսը, հաջողություն որակում եք որպես։ Հաջողություն դա սյունեցիների կամքն էր, այո, մարդը իրավունք չունի մտնել Սյունիք, որտեղ սյունեցիների պահացողը, մարդկանց անվտանգության պահացողը հանձնել է թշնամուն, կոնկրետ դա Շուռնուխի հատվածը, Որոտանի հատվածը, Խնձորեսկի հատվածը, մարզի մնացած համայնքներում էլ կան խնդիրը, ես կոնկրետ Գորիսին այս պահին ձեզ ներկայացրեցի։ Պարոն Փաշինյանը պնդում էր, որ իր ինքը չգնաց Գորիս, Քաջարան, մյուս քաղաքներ, որովհետև չէր ուզում հրահրել բախումներ, բայց վստահ էր, որ իրեն նույն կերպ են ընդունելու, ինչպես Սիսիանում։ Ներողություն։ Ես ամեն դեպքում այս պահին չեմ տեսել Սիսիանում ոնց են ընդունել, տեղեկություն չունեմ։ Դե այնտեղ հանրահավաքի նման ինչ-որ բաներ կազմակերպվել, շփվում էր տեղացիների հետ Փաշինյանը, հարցերի էր պատասխանում։ Չգիտեմ, ամեն դեպքում եղել այն, ինչ-որ թեկուզ հեռակա գիտեմ, բայց որ չի կարացել։ Արգել լրագրողներ, երկու օր է Արուշանյանը անազատության մեջ, է ինքը տեղեկացված չի շատ բաներից, թողեք գոնե մի փոքր գնա հանգստանան, որ հետո կարծում եմ ավելի հստակ ձեր հարցերին կպատասխանի։ Ավելի շատ ձեր բոլորի ուշադրությունը հրավիրում եմ մի բանի վրա, որ իշխանությունները պաստորեն ձեր չմնացին այդ վաց սև ձեռագրից, և այն ինչ որ ես երկու օր առաջ կանխատեսում էի, պաստորեն այսօր դառնում է իրականություն։ Ցավոք սրտի չգիտենք որտեղից ինչ-ինչ գործեր են հայթայթել, որոնք միացրել են մեկ վարույթում, այդ որոշումն էլ նորմալ չենք ծանոթացել, հիմա պարզվում է նաև, որ Արուշանյանին կալանավորելու վերաբերյալ միջնորդություն անգամ դատարան ներկայացված, հարգելի դատարան, պատկերացնում եք, այո, քնիչը մեզ ասեց, որ և նաև դատարանից տեղեկացա, որ երբ որ Արուշանյանին Ապոլինի ձերբակալումից ազատելու որոշումը կայացնելուց անմիջապես հետո տեղեկացրեցին, որ կալանավորման միջնորդությունը ներկայացվել դատարան, երբ դեռ մարդուն մեղադրանք առաջադրված չի, մենք չգիտենք, թե Արուշանյանը ինչու մեջ է մեղադրվում, բայց կալանքի միջնորդություն կա Երևան քաղաքի ընդհանուր իրավիճակության դատարանում, հարգելի դատարան։ Այս սրա մասին դուք պետք է բարձրաձայնեք, սա է այն ամոթը, որ այսօր այդ ձեռագիրը որդեգրել են և իրականացնում են։ Մարդուն հլը պաշտոնապես, մարդը չգիտի իրականում ինչու է մեղադրվում, բայց արդեն կալանքի միջնորդություն կա դատարան մուտք արած։ Այսինքն իր մասնակցությունը պետք է լիներ քնչական, նա պետք է գտնվեր քնչական մի դերում, որպեսզի օրինքը ինչ է ասում։ Հիմա ուզում
եմ, որ 2 օր ապօրինի դատարանը փաստեց, խնդրեմ որոշում է, որ մարդը ապօրինի 2 օր, այնինչ որ ասում էին, օրինականա, չգիտեմ ես ինչա, ճիշտ են կարևոր ձերբակալել ենք, դատարանը սևը սպիտակի վրա գրեց, քարը քարի վրա չի թողել, որ ապօրինի Արուշայանը ձերբակալվել։ Հիմա ընդհանրապես տեսեք դուրս է եկել եւ մեզ 40 րոպե գուցե եւ այս խցանումների մեջ չկարողանանք մենք հասնել, որ ուզենանք, բայց մարդը լողանալ կա, լվացվել կա, չգիտեմ, հազար ու մի բան կա անելու։ Ի վիճակը է արդյոք Արուշայանը ներկայանալու, կամ ես ինքս ես ասեցի վերնշված պատճառներով։ Ասացին կառավարության ծանոթագիր կտակ, գանք կփորձեն։ Ոչ, որը պատասխան չտվեց, նաեւ Արուշայանը այլ պաշտպաններ եւս ունի, որ նրանք եւս պիտի ծանոթվեն, նոր կորոշեն, կգնան, չեն գնա եւ այլն եւ այլն։ Չէ, մի վարկը ունենք այն քաղաքացին, որ մեղադրանք առաջադրելու գործընթացում։ Նա պետք է գտնվի այդ սենյակում, քնչական այդ գործողությունների սենյակում, թե նա կարող է գտնվել դրսում եւ իրեն մեղադրանք առաջ։ Կարամ որպես մեղադրյալ ներգրավելու մասին որոշում կայացնեմ, բայց արդեն մեղադրանք առաջադրելը, երբ որ քաղաքացին ֆիզիկապես կլինի եւ նրան կբացատրեն, թե անձին ինչու են մեղադրում։ Այ բոլորիդ անկեղծ ասում եմ, արեսպայի դրությամբ ես չգիտեմ իմ պաշտպանյալին ինչու են մեղադրում, որտեվ կծկտուր մի քանի բառով նոր ուղակի բանավոր ոտքի վրա ասվեց, ինչ որ բաներ ծիծաղը առաջացում ուղակի։ Մասնավորապես նորից եմ ասում, ասվեց, որ Արուշայանի հորը պատկանող ընկերության տարածքում հատվել են ծառեր, որով պետությանը պատճառվել է 100,000 դրամի վնաս։ Ինչ կապ ունի Արուշայանը հոր ընկերության տարածքում հատված ծառի հետ, իմ ուղեղում ուղակի որևիցե ձևի չի տեղավորվում։ Այսինքն ես հələ չգիտեմ, վաղը կարողա գնամ եւ իմանամ տեղեկանամ, որ չգիտեմ, կարողա մեղադրեմ, որ Արուշանյանը 8 տարեկան հասանքու հասակում հեծանիվա վարել, վազանցա կատարել մեկին, չգիտեմ, եւ արագության գերազանցումա թույլ տվե կամ եւ այլն եւ այլն։ Եթե թույլ տաք, ես ընթերցեմ։ Չի կարելի, չէ՞ սենց։ Քնչական կոմիտեի այդ հաղորդագրությունը այստեղ նշվում է, որ մեղադրյալ է ներգրավել, ոչ թե մեղադրանքին առաջադրել, այլ մեղադրյալ է ներգրավել։ Դե հոդվածները գիտեք, 300 հոդվածի առաջին մասով 38-ը։ Չգիտեմ հոդվածները որտեղից գիտեք։ Նկատում քրական օրենսգրքի հոդվածները։ Հոդվածները գիտեմ, բայց թե ինչ հոդվածներով է որպես մեղադրյալ ներգրավել, ես դեռ չունեմ։ Ապօրինի հավաքում կազմակերպելու մասին էր խոսքը։ Այո, դատարան։ Ինչ որ ծառերի այս դատարանը, հարգելի ժողովուրդ, դատարանը որոշում է կայացրել, որով փաստել է, որ որևէ ապօրինի հավաք չի կազմակերպվել։ Հավաքը եղել է այ ձերբակալումը ոչ իրավաճակ։ Այնտեղ նաև մենք ընդունում եմ, բայց այնտեղ շարադրվել է հանգամանքներ, որոնք փաստում են, չէ, ես մտության պայմաններում հաստատ չեմ ընթերցի, որոնք փաստում են այն մասին, որ հավաքը եղել է օրինական։ Այս հարցում է ցավոք սրտի վարույթ իրականացնող մարմինը ավելորդ շտապողականություն ցուցաբերել։ Մելքոյան, եթե չեմ սխալվում, ձերբակալման որոշումը չի առնչվում հիմնավոր կասկածի, նա պարզապես այդ գործընթացին է վերաբերում, արդյոք քաղաքացին ճիշտ են արել, որ ձերբակալել են, թե ոչ։ Այսինքն հիմա դատարանը փաստեց, որ սխալ են արել, մի քիչ ավելի կոպիտ ասած ղալատ են արել։ Լավ, իշխանությունը ինչ միտում է տեսնում նման գործեր սարքելով, որ անթա դատարանը։ Ես չգիտեմ, ես չեմ կարող ասել։ Դուք ասացիք, որ քաղաքական հետապնդում է, բացատրեք ինչ նկատի ունեք, ինչի համար են այդպես անում։ Իմ ժամաբայն ներկայացնա չէ փաստը, բաց։ Նույնն է, ինչ որ ներկայացնա։ Լավ, ես մի էսպիսի հարց ունեմ, դուք ձեր կենսագրությանը հետ հայաց գցելով, կարծում եք արել եք ինչ որ մի բան, որի համար կարող էիք հետապնդման ենթարկվել։ Քրեորեն պատժելի մի բան արել եք։ Ոչ, բնականաբար։ Հայրենիք է պաշտպանել։ Հա, հիմա դրա համար դատում են իմ կարծիքով։ Ես այս ամեն ինչը բերում եմ դրան։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ եւ նորից վերջին անգամ, որտեւ ել չեմ դիմելու, խոսքս ուղում եմ վարույթ իրականացնող մարմնին։ Ինչ խնդիր եք լուծում դուք Արուշայանին կալանքի միջնորդություն ներկայացնելով դատարան։ Ձեր նպատակը որն է, որ հիմա Գորիսը պաշտպանող զինվորը վերջնականապես հիասթափվի, վերջնականապես հասկանա, որ, չգիտեմ, ավելի ուզում եք մարդկանց ուղղակի հունից անեք, ոնց կարելի է Արուշայանի նման հրամանատարին հիմա այս պահին, երբ որ ձևում են Հայաստանի սահմանները, կալանավորել։
շատ դերեկություն առանձնապես ցաներ հանցանք անգամ եթե Արուշայանը կատարած էր նրան այս պայն չէր կարելի ընդհանրապես կալանքին անդրադառնալ ի՞նչ խնդիր եք լուծում եւ ում ջրաղացինեք ջուր լցնում այս այեմ ուզում հասկանամ 7 ամիս առաջ վերջի քնչական գործողությանը որպես ՎԿ-ի փաստաբան ես մասնակցել եմ 7 ամիս այդ անհրաժեշտությունը չկար Արուշայանին կալանավորելու հիմա հանգարց գտակ որ պիտի կալանավորեք Ամոթա չէ, անգեծ եմ ասում։ Ինչ խնդիր եք լուծում, հարգելիներես, վաղը որ գնալու եք ձեր երեխեքի աչքերին, ո՞նց եք նայելու, ձեր ծնողի աչքերին, ո՞նց եք նայելու։ Ես ուզում եմ այդ հայացքը տեսնեմ։ Ասելու եք լավ արեցինք։ Մի հայնասերի էլ չգիտեմ պատժեցինք։ Որ այս տեսակը ընդհանրապես վերանա։ Երեք անգեծ եմ ասում։ Երբ որ կես գիշերին եկել եմ իրան տեսակցության, երկու ժամից ավել զրույցի ընթացքում մի անձնական անգամ թեմայով հարց չի ուղղել ինձ։ Բոլոր հարցերը ուղղված են եղել Գորիսի պաշտպանությանը, մնացած պաշտպանական գործողություններին, այս զինվորի խնդրին, այն մեկի խնդրին եւ այլին։ Ինչ եք ուզում Արուշայանին կալանավորելով, ինչի եք ուզում հասնել։ Մտածեք իմ ասածների վրա։ Արուշայանին կալանավորելով իրեն օգուտ եք տալիս։ Երեք ամիսա ոչ տուն գիտի, ոչ տեղ գիտի, ոչ չգիտեմ հանգիստ գիտի։ Հիմա ստեղ ուզում եմ նաև առիթից օգտվեմ, որովհետև Արուշայանը շնորհակալություն հայտնեց ԶՊՎ-ի աշխատակիցներին բոլորից գոհ էր, ջեր մարդկային, նաև ծառայական բարձր վարկագիծ դրսևորելու համար, ամենա երևի վերջի 3 ամսվա ընթացքում ամենա լավագույն պայմանները իր անցկացրած որ եղել է ԶՊՎ-ն աղել։ Ինչ խնդիր եք սրանով լուծում, էլի ես ուզում եմ ասեմ։ Ձեր կարծիքով ի՞նչ խնդիր է։ Չգիտեմ, թողում եմ մնացածի դատողությանը։ Էսքանը։ Ուսանք վաղը, չգիտեմ, ես փոսքերս տեղ կասեմ։ Այս օրերին ի դեպ նրանք փողոց էին դուրս եկել եւ պահանջում էին, որպեսզի ձեզ շուտապույտ ազատացնեն։ Փակեին պահում ճանապարհներան։ Նե օր անկեղծ լինեմ, ես ունեցուն ամուսնացի վրա ոչ մի վարկյան Չեմ էլ մտածել, որ կարար է տես չլիներ Փարք նամուսով Թասիբով ժողովրդին։ Ապի գոլուսեցի, ապի գոլուսեցի։ Շնորհակալ եմ բոլոր աջակիցներին։